Եվս մեկ հանդիպում ընկերների հետ առաջինի լրատվական ալիքի եթերում, բարի օր։ Իմ հյուրն այսօր Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրի տնորեն Կարեն Ղազարյանն է։ Կարեն, նախ շնորհակալություն, որ համաձայնեցիք մասնակցել մեր հաղորդմանը եւ ձեր ընկերոջը շնորհակալություն, որ ձեր ընկերոջը միայնակ չեք թողել։ Ձեզ ենք շնորհակալ, որ մեզ ընկալվել եք։ Խնդրում եմ ներկայացնել ընկերոջը։ Պավել Խաչատրյան, նո, կյանքում ավելի շատ պաշ։ Նո, ընկերսա, որը արդեն չեմ էլ հիշում երբվանից, բայց ես ինձ ինչ հիշում եմ, արդեն կայուն որպես տղամարդ, որպես քաղաքում որոշակի ինչ-որ գործողություն ծավալող կամ քաղաքում դեր խաղացող մարդ, եթե դից կարելի ասել, պաշը միշտ կողքս է եղել ու միշտ ընկերություն են կար։ Տասնյակ տարիներ։ 36 տարի։ 36, ապես այդ ընթացքում մտածում եի 36 տարի։ 36 տարի։ Իսկ հիշում եք ծանոթությունը, ինչպես հանդիպեցիք միմյանց, ինչպես ստացվեց այնպես, որ չմնացիք պարզապես ծանոթներ, այլ դարձաք ընկերներ։ Ես կարծում եմ, ես համենայն դեպս չեմ հիշում հանդիպման պահը։ Գիտեք, Երևանը ինքը այնքան հետաքրքիր քաղաք է, ու Երևանա բնակները, ամենաանփոփոխ կենտրոնում ծնված ու մեծացած մարդիկ, երևի ծնված օրվանից իրար տեսել են։ Նույնիսկ կարող է այն պահին, երբ որ մայրերը կալյասկաներով մեզ տարել են Կարապիլիջ մանտալու։ Երկու երևանցի ընկերոջ պատմություն ենք բացահայտել։ Անհանգստ որ մենք սաղկյանք իրար տեսել ենք կամ փողոցում, կամ հայատում, կամ տարբեր տեղ շփվել ենք, ինչ որ մի պահ պարզապես աստղերը անենց են համընկել, որ մենք դարել ենք ընկերներ։ Կարենը Սայատովայի վրա էր ապրում, ես Թումանյան փողոցի վրա։ Տենց ես չեմ հիշում, մենք երբ ենք սկսել ընկերություն անել տենց, բայց թիվը ինչ եմ ասում, 36-37 տարի առաջ, որովհետև արդեն հիշում եմ իրադարձություններ, պատմություններ, խոսակցություններ, որ իրար հետ ենք եղել։ Հետո ճանապարհ անցանք իրար հետ։ Պավլիկը ինչ որ մի ժամանակա շրջան ապրել է Մոսկվայում, բիզնեսով է զբաղվել եւ մեր մտերմությունը սկսել է ավելի Մոսկվայից հետո անկաչ ժամանակատվացում, երբ որ վերադարձավ Հայաստան եւ այստեղ արդեն սկսեց աշխատել, արդեն մենք ես էլ ԿՎՆ-ի հետ բուրն պիրիոդը ավարտվել է, ժամանակահատվածը, ու ոնց որ կյանքի բերումով բիզնեսի, աշխատանքի, քաղաքի հետ կապված խնդիրների շուրջ ոնց որ մեր հայացքները համընկան եւ այտենց սկսեցին ուրբաթ գիշերները ու շաբաթ ուրբաթ երեկո գիշեր ու շաբաթ երեկո գիշեր հավաքվում էին մաֆ կլուբում։ Ահա մաֆային ու այդեղ էլ արդեն ձևավորում տենց ընկերական ավելի մոտ շրջապատ խմբեր բաներ տենց կարեն այդ այսօր ինչպիսի ընկերներ եք, ամենօրյա ընկերներ եք, շփումն ամենօրյա է, թե հաղորդումը մեր նաև ձեզ միացրեց։ Ես հաղորդումը չմիացրեց։ Ես ցենց ասեմ, եթե ասեմ, որ մենք ամեն օր իրար հետ ենք շուտ կլնի, բայց մի բան հաստատ է, գոնե շաբաթը մի անգամ իրար հետ հեռախոսով գոնե խոսում ենք, փորձում ենք ամիսը գոնե մի անգամ կամ երկու անգամ տեսնենք իրար, բայց մի բան հետաքրքիր բան կա պաշի հետ կապված, ցանկացած ծանր իրավիճակ թե քաղաքում, թե երկրում, թե մեր անձնական ինչ որ համենեն դեպս իմ մոտ, ոնց որ կարիք կա պաշին տենալ, մի հատ քննարկել, խոսալ, հասկանալ, իսկ ինչ ենք անում, ոնց ենք անում, ու այդ ուժը տալի որոշ հարցերը լուծելու, անալիզ անելու, այտենց մենք միշտ այդ կարիքը ունենք իրար նկատմամբ եւ փորձում ենք օգտվել դրանից։ Կարենը իմ լավագույն ընկերներից մեկն է։ Դա միանշանակ, որովհետև անցել ենք տարիների փորձով, ճանապարհ ենք անցել իրար հետ։ Ճանապարհորդել ենք իրար հետ, ու ամենալավը տեղ այլևում մարդու որակները։ Ինչ ձեզ մոտեցա, զգացի, որ շրջում եք տարածքում, դե բնականաբար համալիրի տնորենի հետ։ Դե ես բացմանը չէի եղել, դե Կարեն Դեմիրճյանի արձանի բացմանը չէի եղել, ու խնդրեցի Կարենին մի հատ իրար հետ մենք անցնենք նայենք, էլի, որովհետև ես չեմ եղել բացմանը։ Տպավորությունը ինչպիսին էր։ Գիտեք ոնց է տպավորությունը։ Նախ ամենաճիշտ բանն է, որ արվել է արձանը տեղադրելու վայրի առումով, իմ կարծիքով, որովհետև հետևի շենքը, որ մեր պարծանքն է Երևանի, Հայաստանի,
իրականում իր Կարեն Սելոփիչի երեխաներից մեկն է, ասես կարամոսը։ Հարցի Կարենին քոն նախաձեռնությունն է, ասես նախաձեռնությունը չէ, բայց վայրի հետ կապված աշխատանքներ տարվելա, որ ճիշտ տեղը լինի, չկորի էլ ինքը հենց այսպես տեղ պետք է լներ ու շատ ուրախ եմ։ Ես էլ նոր ցույց եի տալիս ինչ է արվել եւ նաեւ պատմում եմ ինչ պետք է արվի, պատրաստում ենք գարնանը, եկող ստեղ մի քիչ թփերով բանով լանդշաֆտային դիզայն տալ եւ շուրջը շատ ուզում եմ նստարաններ շարվի, որ մարդիկ գան զբոսնեն, նստեն, ինքը ոնց որ հանգստի վայր նաեւ դարձավ, սրանով ամբողջացավ։ Իսկ այդ զբոսնելու հետ կապված մի հատ հետաքրքիր պատմություն կա, չեմ պատմի երբևիցե, որևիցե տեղ տենց բարձաձայն։ Ես շատ փուճուր էի տարիքով, նոր 3 տարեկան եմ եղել այդ վաղ։ Հայրիկս ու Կարեն Դեմիրճյանը իրար հետ են մեծացել։ Նույն դպրոցն են գնացել, իրար շատ լավ ճանաչում էին։ Մենք Սատնովեի վրա ենք ապրում, ոնց որ ասես Պավլիկը, եւ ես փոքր եմ եղել։ Պապայս այդ տեխնիկային թատրոնի այդ դիմացը կանգնած ենք եղել, Կարեն Դեմիրճյանը մեքենայով անցնելս ա եղել։ Այդ վաղ 3-րդ քարտուղարն էր Կենտկոմի։ Կանգնումա դե որ պապային տենումա գալիս, փաթաթվում, բան ինձ սիրումա, բան, դե գիտեր որ Կարեն Կարեն բան ոնց ինչ որ բան կա։ Պապային ասումա բան առաջարկ ա եղել Կենտկոմի առաջ քարտուղար դառնալու, հլը մտածում եմ, պիտի պատասխան տամ, դու ինչ ես մտածում բան, պապային ասում։ Ու պապան ասումա ինչ որոշում էլ կայացնես, մի բան հիշի, մենակ որ գալուա ժամանակը իրավունք ունենաս դու զգաս Կարապիլիճի շուրջը մի քրուկ քայլես, էլի։ Ու այդ քայլելու ու նստելու որևից այդտեղ բանը իմ համար շատ կարևոր է, դրա համար նստաններ ուզում եմ, որ Երևան սիրող մարդիկ միշտ իրավունք ունենան գան նստեն ու իրար պարզ երեսին այն ու աշխով իրար տենան ու դառը խոսք ասելու առիթ չունենան։ Ինքը բացառիկ անձնավորություն է, իրականում առանց որևէ գույն ուժեղացնելու եմ ասում։ Կարենը բացառիկ երևույթ ընդհանրապես, մանավանդ այս մեր ժամանակներում։ Իրան նման տիպաժն է, որ կարողանում է առաջ տանի ինչ որ մի բան։ Հետո հիվանդակին պատասխանատվության զգացողություն ունի։ Ինքը պետք է անի, մեռնի, տան հաշվին կլինի, տուն չի գնա օրերով, բայց ինքը ինչ նպատակ դնում անում է։ Պավել, ձեր լավ ընկերը բավականին լուրջ կառույցի ղեկավար է։ Նախ տնորեն դառնալուց հետո հա ինչ որ ձևով իր զբաղվածությունը արդեն բնականաբար ազդեց ընկերային ձեր հարաբերությունների վրա։ Չէ, հարաբերությունները ա չազդեց, ժամանակային առումով, հանդիպումների քանակի առումով իհարկե ազդեց։ Առաջի անգամ, երբ որ վստահվեց Կարենին այս պաշտոնը, մենք եկանք իրար հետ սկսեցինք նայել ու Կարենը ողջորված ինստիտուցիա տալի ինչեր պետք անի։ Իրականում ցե հայտարարակ վիճակ էր։ Երբ որ տեսա, ասի խենթա, չի հասցնելու։ Բայց ինքն էլ ավյունով է սկսեց անել, որ ես վստահ էի, որ կանի, բայց շատ-շատ դժվար էր լինել ու շատ ահռելի բան էր։ Բայց հիմա եկեք տեսեք, մի քանի տարվա մեջ։ Դե բայց նայեք ինչ կարևոր եւ համերգներ, եւ սպորտային մարզական միջոցառումները, Եվրոպայի առաջնություն, եւ դա տեղի է ունենում այստեղ։ Դե մարդը կյանքը մտցրի մեջ է, իրականքը չէ։ Շենքի մեջ է կյանք մտցրի։ Այն ինչ որ տարի մի անգամ մի բան ստեղ կլիներ կամ չլիներ, այսօր օրական 2-3 հատ այդ շատ մեծ միջոցառումներ պլյուս եվրոպական աշխարհի մակարդակով ու թութութու շատ լավ է այդ կարում անի ու ես շատ ուրախ եմ։ Չէ, չի դժվար ոչ մի բան։ Լավ չեմ հասկանում, հանգիստ խոսացեք։ Չէ, իրականում էլ ես համընկերս եմ, ուրախ եմ դրա համար շատ։ Համել ինքը բացառիկ պրոֆեսիոնալ է այդ առումով։ Գանք ձեր ընկերությանը։ Նախասիրություններ, որ միասին կիսում եք։ Ինչով եք սիրում զբաղվել։ Բամբասելով։ Հաջողվում է։ Մենք իրականում շատ սիրում ենք տարբեր թեմաների շուրջ, ընդ որում շատ տարբեր, սկսած քաղաքականությունից, վերջացած արվեստով, ճմամ, քննարկել, անալիզի ենթարկել ցանկացած մեր շուրջ իրողություն, որ կա։ Բայց դրա հետ միասին մեր ամենասիրած գործերից մեկը դա հավաքվել, ժամանակ անցկացնել, համով ուտել, պատրաստել, ընդ որում ասեմ,
ես օրինակ կան բաներ, որը Պավլիկից եմ սովորել։ Պատրաստ եմ։ Այո, օրինակ, բայց իր ձևը շատ ավելի լավն է։ Ավելի լավ է ստացվում։ Պաշը ունի իր կարոնունի, ասած, բանը, այդ հայկական շատ հետաքրքիր ուտեսա, որը կոչվում է քալագյոշ։ Շատ համեղ է պատրաստում քալագյոշ, իդեպ ասեմ ինքը արմատներով Սիսյանի կողմից է, ու Սիսյանի քալագյոշը ինքը, ես գիտեմ, որ երկու ուղղություն կա, կա վանեցիների քալագյոշ, ես արմատներով վանից եմ, բայց քալագյոշը սովորել եմ Պավլիկից սարքել, այդ Սիսյանի ձևը, ճիշտ է, իհարկե վանեցու բանը մեջը մտել եմ, մի քիչ ավելի ուրիշ դեպքում, բայց հա, ելևէջները կան, բայց տենց բաները, որը գիտեք, նախև առաջ երբ որ ուտես ես պատրաստում, դու սիրտ ու հոգի ես տալի ու դու, ես միշտ վերաբերվում եմ դրան, ոնց որ մարդկանց չարջան ես, հա, դնես զարյատկա է, եթե դու էներգիան, որը տալից ես դրական է, այդ մարդիկ գալիս են, հաց են ուտում, նստում են, շփվում են ու շատ լավ էմոցիաներով ու զարիժոննի, հա, լիցքավորված դուրս են գալի։ Եթե դրա մեջ էներգիա ու այդ սերը բանը չկա, իրանք ինչ էլ ուտենք թույնավորվեն կամ պրոստը ոչ մի էներգիա։ Ինքը շատ հավեսող է այդ ամեն ինչը կազմակերպում, որ կազմակերպիչը այդ փաստ է, հիմա անգերներն էլ են այս կազմակերպում ու շատ հետաքրքիր ուտելիքներ բան ու ամեն ինչ իր ձեռով է սարկում այդ օրը, մենք էլ պատրաստ սպասում ենք, հենց ասում է, այսօր կարանք մի երկու ժամ ունենք, այդ ուրախոր է շատ։ Կարենը նշեց, որ ցանկացած հարցում սիրում է ձեզնից խորհուրդ հարցնել, վստահ եմ դուք էլ։ Չէ, կիսվում ենք իրալից, խորհուրդ հարցնել չէ, ես մի քիչ եմ տարիքով իրանից մեծ, կյանքի փորձներ իրանն էլ պակաս չի հաստատ, ուղղակի երբ որ խոսում ենք իրար հետ, իրար վստահում ենք, քննարկում ենք ու շատ բաց թեմաները, իրար հետ խոսում ենք, ինչ-որ ընդհանուր հայտարար են գալի։ Իսկ եթե չեք գալիս, եթե տարակարծիք եք մնում։ Հազվադեպ ալնու, որովհետև մեր արժեքային համակարգը համարյա նույնն է, ու այդ արդեն 30 քանի տարի է, ինչեր անցը մեր բոլորի գլխով, չէ՞։ Արի ուտես, որ արժեքային այդ մեր համակարգը շատ մոտ է իրար, ու մենք շատ հեշտ ենք կարում ամեն թեմայով խոսանք։ Ես չեմ հիշի տենց բան, որ մենք տարակարծիք լինել, տենց բան չի եղել, ու բայց ի տարբերություն Պաշին, ես օրինակ իրանից շատ եմ խորհուրդ հարցնում, կամ եթե խորհուրդ չեմ հարցնում, ես իրան լսելով շատ բանում սովորում եմ, որտեվ այստեղ նույնիսկ տարիքն էլ այդքան կարևոր չի, որովհետև անպայման չի տարիքով մեզ լինես կամ փոքր, որ կարևորը մարդու կյանքի նկատմամբ վերաբերմունքը, պարաշից շատ-շատ բան եմ սովորում։ Նույնիսկ ընկերության մեջ, ընկերություն անելու ձևի մեջ, իրանից շատ բան սովորել եմ ու սովորում եմ մինչև այսօր, ու երևի ընկերության լավագույն բաներից մեկը այն է, որ երբ որ դու հլկարում ես ընկերոջիցդ ինչ-որ բան վերցնես, սովորես, անկալես, այս ոսինձ ինքնա, մերանը ինքնա, կապողները բաները, սա մեծ մասի ժանից է գալի, որտեղ եղելը, իրականում հասելը հաջողության, ու այսօրվա մեր համալիրը, ինչ-որ դուք տեսաք, իրականում անձամբ իրա կրեատիվ մտքի, իրա աշխատասիրության արդյունքը, որտե բան չի փոխվի։ Նույն հիմնարկն է, բայց որը այսօր ծաղկում է, ավելի քան համոզված եմ ասում։ Այդ իր առավելություններից մեկն է, որը ես շատ-շատ եմ սիրում։ Ամենադժվար ժամանակահատվածը, երբ Պաշը թեկուս միգուցե հեռու է եղել, Մոսկվայում է եղել, բայց ձեզ անհրաժեշտ է եղել ու դիմել եք հենց իրեն։ Գիտեք, մի հատ հետաքրիր բան կա, հետո եմ Պաշնա առաջինն ասենց, ցանկացած ընկերություն ինքը ստեղծվում է շատ պինդ ու ամուր ընկերություն ալնում, շատ է եղել։ Հետո ինչ-որ ժամանակ է գալի, երբ որ այդ ընկերները իրար կորցնում են, ամեն մեկը գնում է իր ուղղությունով, իր ճանապարով, փորձում է իր եսը հաստատել, իր նոր ճանապարհները գտնել, դրանից հետո այն ընկերները, որոնք վերադառնում են ու շարունակում են ընկերություն անել, այդ ամենամեծ ընկերությունն է լինում։ Յուրաքանչյուրս, որ ինչ-որ միտեղ թռնում էր կամ հետ էր գալի Հայաստան, անպայման ճանապարհում ու դիմավորում էինք այրոպորտում իրար, որովհետև մենք իրար կարիքը տենց ունեինք։ Հետո մի առ ժամանակ եղավ, ամեն մեկը իր ճանապարհը, ինչ-որ ուղին բան, բայց հետո, որ ասում եք կարիք, օրինակ մի օր տենց ես հասկացա, որ ես ուզում եմ Պաշին տենամ, մի հատ բան կար, հարցնեմ, ասում ես ո՞նց է ալնում, զանգեցիաս Պաշտանն ես, ասաց հա, կգաս, ասի հա, գալց եմ, ու նորից եկա, ու ոնց որ այդ ժամանակահատվածը, որ մենք ամեն մեկը իրա ճանապարհը, չէր եղել, ու նորից սաղ սկսվեց նույն
ջերմությամբ, նույն հարաբերություններով, պրոստո մեզ պետք էր այդ ժամանակը, որ մենք ամեն մեկս մեզ ինչ-որ տեղ գտնենք, կայանանք։ Ես կարծում եմ տղամարդկանց մոտ տենց է, մանավանդ երբ որ դու երիտասարդ ես, ավյունով շատ, բան, դու ուզում ես ինքդ քեզ մեջ հաստատվես, ոչ թե հասարակության մեջ, շրջապատում, ինչ-որ ես ես։ Դու ինքդ քո մեջ հաստատվես, որ դու արժեք ունես, որ դու մենակով այս կյանքում կարողացար ինչ-որ քայլերի հետևանքով, որը քո գլխից է դուրս եկել, ու քո ժամանակի, տարիների կամ, չգիտեմ, այդ ընթացքում հասնես մի հատ կետի, ու այդ ժամանակ դու քեզ սկսում ես գնահատել, որ այդ դու ես արել, ոչ ծանոթ, ոչ պապա-մամա, ոչ ընկեր, այ մենակ դու քո համար երազել ես, հասել ես այդ կետին, երբ որ հասնում ես այդ կետին, դու հասկանում ես, որ դու տալու բան ունես արդեն, կարող է անգերը թե այդ ճանապարհի մեջտեղում է, կարող է չի սկսել, հասկանում եք, այդտենց մենք ամեն մեկս գնացինք ու արդյոք էլ եկավ սկսկպավ իրար, ինքը օվկիանոս է, իր բոլոր դրսևորումներով, իր մեջ փոթորիկ էլ կա, իր մոտ, երբ որ ուղիղ կանգնած է կա, իր մոտ մայրամուտ կա ծովում, որը շատ սիրում բան է, ինքը օվկիանոս է, մեծ է շատ։ Մեր հաղորդման ավարտին թերևս երկու պարզ ու միգուցե նաև միաժամանակ բարդ հարց, նախ, մեկ հատկանիշ բնավորության, որը դուք ամենաշատն եք գնահատում ձեր ընկերոջ մեջ։ Շատ ընկերասեր է, ընկերասիրությունը, դժվար ժամանակվա ընկերասիրությունը, երբ որ դու իրականում իրա կարիքն ունես, այդ իր մոտ բացարձակ է հասած։ Ինքը կարող է չերևա երկու շաբաթ, երեք շաբաթ, բայց եթե հանգարց ականջի ծրով լսեց, որ ինչ-որ մի հատ խնդիր է եղել, մի անգամից հայտնվում է, զանգում է, նեղանում է, որ առաջին ինքը չի իմացե, ու ամբողջությամբ ուզում է օգնացել ինքեզ։ Կարա, չի կարա, ստեղ արդեն ինքը չի նայում որևէ սահմաններ, դրա համար այդ միակ բանը, որ ասում եք, ամենակարևորը իմ համար իր ոչ եսակենտրոն ընկերասիրությունն է։ Կարող եմ ռուսերեն ասել, որտեվ կա ռուսերեն բար, որի համարժեք հայերենը մի քանի բար պտի ասես, որ ինքը դառնա, էլի։ Փորձենք։ Ռուսերեն ինքը կոչվում է սազիդատիլ։ Կարանի ստեղծագործ, արարիչ, ստեղծող, հայերեն տարբեր բառեր, բայց հա, ինքը ստեղծագործող է, ինքը սազիդատիլ է իր կյանքում։ Կան մարդիկ պատրիբիտիլներ, որոնք օգտագործում են մենակ, կան քանդողներ, կան մարդիկ, ովքեր արարում են, ստեղծում են, այ պաշը ստեղծող է։ Խնդրելու եմ մի փոքր անկեղծանալ ինքնուրույն ձեզ համար, գրելու եք ձեր ընկերոջ համար, բնավորության, թերևս գուցե բացասական գիծը կամ թերությունը կամ ինչ-որ մի նյարդայնացնող հանգամանք, որը տեսել եք երբեք գուցե չեք ասել ձեր ընկերոջը։ Ճիշտ ես գրել դու։ Բայց մեկը մյուսին լրացնող է հետաքրքիր է։ 100%։ Կարդամ ինչ է գրել։ Պաշը գրել է չափազանց ընկերասիրությունը, այսինքն երևի թե ժամանակ առ ժամանակ ավելի շատ եմ փորձում լինել կյանքում ընկերոջ, քան պետք է։ Իմ համար որպես ընկեր լավ չի, որովհետև ինքը այդ ցավը իր մեջ պահում է անընդհատ, ոչ մեկ չի ուզում իր ընկերը ցավ ապրի, բայց ինքը համոզված է, որ ինքը ճիշտ է։ Կարենը գրելա, ինքնա մեկուսանում է, երբ խնդիր է ունենում կամ կարծում է, որ ունի, 100% ճիշտ է գրել։ Հա, ինքն էլ փորձում է այդ չափազանց ընկերասիրությամբ։ Բայց ես երբ որ ինքնա մեկուսանում է, ես փորձում եմ այնտեղ ներկա լինեմ, որ ինքը դուրս գա, ինքն էլ վատ ազգում, որտեղ ուզում է ինքնա։ Մեկ-մեկ ուզում է մենակ մնա։ Չէ, ամեն մեկս ունենք ինչ-որ մի բան, չէ, ասենք իմ մոտ չասեմ կենթանական աշխարհի, բայց այսպես բնազդով բաներ կա մոտս, որ եթե ես խնդիր եմ ունենում, ուզում եմ ես ինքս անցնեմ դրա մեջով։ Հասկանամ։ Բացի հասկանալը, անալիզանել, վերլուծել, հետո գտնել ճանապարհը ու անցնել այդ, որովհետև ամեն անգամ, երբ որ ես անցնում եմ ու անցնում եմ միայնակ, ես ավելի եմ ուշ հավաքում, ես ինձ ավելի եմ հավատում ու հասկանում եմ, որ հա, այդ ես էի։ Կարենը ինչ որ գրել եմ, հա, ինքը նայեք ինչ եմ գրել, գրել եմ չափազանց ընկերասիրությունը, ես տեղյակ եմ Կարենը իր կյանքի ընթացքում մինիմում քանի տասնյակ մարդու համար եղել է շատ ուժեղ ընկեր, շատ անձնազող ընկեր, ու գիտեմ քանի տասնյակ հոգու համար ինքը կայացման, մարդկանց կայացման ապագայի մեջ ինչ լումա ունի,
pui când șata talire, vor heto e foarte estumez, vor mișci, vor martic de neatrumen, da. Du, țave să aprum, ira hamarem țave aprum, voite, incă aveli șata et harvasnere. Incă aveli șata et harvasnere, nu tu, uira meșpam, când mi-ainac ansnove. Ați gândit, mi-ai ghesit, sunt anțele met bane imagi, uiesi imagi, vor oșele, vor ies și pe ca eli, atenți, harvas ne rutem. Este încă vor șat în ghirea asta, helchi și gali. Ai sens, am întâlnit de la meciova asta, mă sor, încă harazan. De bai, te nici hamare în ghirnere, mi-a spus, nu e va meni. E șat și nora calem, zer ancher zruiți, e zer pat muțiune în ghirutian, mezner ca ați nelu hamar. Mi-e chiar șat. Este nășem vor ai sor, mă încreașa li oranț ca sreting în ghirnerii. Կարենի և Պավելի հետ։ Նոր պատմություններով մենք կհանդիպենք։